Ոնց որ թե կարողացա հետ կպնել, իմ մոտ 5G-ն թռավ լրիվ, ես հիմա 2G փորձեմ կպնել եւս 2G-ով իմ մյուս iPad-ով, որպեսզի մարդիկ նայեն, եւ մենք կարողանանք նայել Հեսա ես արագ կփորձեմ զանգել հետ հայտին Ալո, կպանք? Մեր մոտ կապը դզվեց, հետ եկան Ես կպա ուրիշ տեղից կպա Հետ եկանք Վաու, ես ստրիմը էլի կախում է Շատ վատ է Բայց մեզ լսում են բայց էլի դզվեց ոնց որ թե դզվեց Լավ, սենց կթողենք, եթե full screen չի լինում, սենց կթողեմ Ստրիմը չի, հիմա գնում է Ձեր ինտերնետից է, կարծիքով Ես երկու բան ունեմ, անտենա ունեմ, մյուսին կպա Ես 5G-ն լրիվ թռել է, 2G-ին եմ կպել Airplay 2-ից եմ խոսում Շարունակում ենք Փոքր Բան եղավ Փոքր խնդիր եղավ, կներեք, մեզնից կախված չի Airplay Airplay 2 And with Apple Music, we have a new feature called Share It Up Next. So if you have a friend over and you have a playlist, կարող եք ընտրել տարբեր տեղերը, որտեղ որ երաժշտություն նվագի ձեր տան they can մեջ։ do that without interrupting the music. You all can pile into that party playlist. Այսինքն ունեք տարբեր սարքի։ Այսինքն միանում է HomeKit-ին support for AirPlay 2. Նկատում եք բան չկա, հարման կարդոն չկա, որովհետև հարման կարդոնը Samsung-ին է պատկանում, այս ընդհանուր ցուցակի մեջ չկա։ Your Apple TV can be played to from your iPhone. Ես հիմա ավելի թույլ անտենա եմ օգտագործում ինտերնետի, ինքնին ավելի If you turn on your արագ Apple TV, it can control Բայց playback. հույսով եմ գոնե կաշխատի սենց։ home-wide, including using Full screen mode դեր տարբերություն չկա we're իրական providing a great developer Եթե կախեց API, սենց so էլ third-party կախի audio apps and iOS can տեսնեի։ all get in on the multi-room audio fun. Next is Apple Music. Now, Աշխատում է, last չէ, fall, ստրիմը։ we introduced an աշխատում է։ all-new design for Apple Music, which brought greater Չէ։ clarity and simplicity to the Apple Music experience. We now have 27 million customers who are really enjoying Apple Music, integration, խոսում են as Apple well as the Music-ից personalization of Apple Music. Կոմոդ But չի of course, կախում, along չէ՞ the way, մենք։ we discovered Չի music կախում, is բայց faster than իմ our ստրիմը phones. չի բերում։ What have you been listening to Շարունակում lately? ենք So now in Apple Music, Բերում է, find out բերեց։ Բերում right 27 inside միլիոն the մարդ application. օգտագործում է Apple Music Այսինքն paid subscribers Այսինքն վճարովի վիճակով 27 միլիոն մարդ օգտագործում է Apple Music Հարցնում են AirPlay-ը ինչա։ AirPlay-ը ծրագիր է, որը թույլ է տալիս տարբեր բաներ ուղարկել ընդհանրապես, այսինքն ձայնը, երաժշտությունը կամ էկրանի վրա ինչ է կատարվում, ուղարկում եք ուրիշ էկրանի վրա, ասենք Samsung էկրան կլինի, ձեր ժամակարգիչ կլինի, տելևիզոր կլինի, կալոնկա կլինի։ Նիկ, բայց իրականում եթե խոսանք ինչ որ կորդինալ փոփոխություն iOS-ի չի նկատվում Մենակ notification center-ով մեկ էլ բանով quick access բանելով չի էլի այս ամեն չէ իրականում շատ ցավալի է Like Plus ես տարբեր տարբեր համակարգերից Վերջապես App Store Եվ ոնց որ թե լոգոն են փոխել, հա? Թե ինձ է տվում։ I'd like to Հեսա hand it off իրական to Phil ուսումնասիրելուց Schiller. հետո բարձր Thank you. դառնալ կասենք Հա, փոխել են կլորը ու ընդհանուր գույնային Փոփոխություն կա, չէ՞։ գրադիենտը փոփոխել են, որը իրականում Come on, good morning everyone. Phil Schiller-ն է գալիս, երևի թե ամենահին անդամներից մեկն է։ So excited to be able to talk to you this morning about the App Store. Խոսում ենք The App App Store is Store-ից turning 9 years old and it is going so well. Տեսնենք ինչ են There are կարել։ 500 million weekly visitors to the App Store who come to see your amazing apps. And to download them, they've now downloaded over 180 billion apps to date. That's incredible. That does not include auto re-downloads and updates. Amazing. And just recently we passed Քանի ստատիստիկա են ասում, քանի օքի ամտել, ինչքան գումար են տվել մարդկանց, ով download արել։ Մեզ այդքան շատ կարևոր չի 30% of that in եղել։ the last year alone. The apps are incredible. And customers are doing things with them that none of us had ever imagined. Like this. Ես դաժե վախում եմ գնամ տեսնեմ ռոուտերս կարողա տրակել այն։ Երկու հատ ունեմ։
Ուզում ես դու փորձի գնանայի It's romantic. It was one of the big hits from last year, and there've been a lot of big hits last year from big developers and indie developers. Կոմարային ինչ-որ And together, նորություններից, այսինքն developers 70 at միլիարդ Apple, դոլարը we've made վճարվել this the best app platform developer-ների in the world. So thank you. իրականում իմ կարծիքով ոչ մի Thank you for the էական ինչ-որ incredible apps you փոփոխություն make բացի that we and our կոնսոլներից customers all love. notification It's not center-ից by մենք chance that չտեսանք the App Store has Չէ, become ոնց որ թե նորմալ էր։ From the beginning, we've had two very important goals. Trusted and safe place շատ լավ են ներկայացնում, որ շատ ապահով տեղ է App Store-ը, իրոք շատ չեք կարող վնասել ձեր համակարգիչը կամ iPhone-ը, եթե բան քաշեք։ Նոր ֆունկցիաներ են մտցրել App Store-ում, կարող եք զանգել developer-ին, հենց էկրանի վրա կա։ Ինչ կա ստեղ ուրիշ հետաքրքիր բան։ Free trial-ներ ստանաք, այսինքն օրինակ եթե դուք հետևում եք մեկին, չէ developer-ին, ասեք կարող եք ինձ ուղարկել ձերի խաղի կոդեր, դա լավ բան է շատ։ Թեստը կարող եք թեստ անել նոր խաղերը, օրինակ կամ նոր ծրագրերը։ I'll just point out one of them. You can read some of your favorite things out there. A big request from developers is called phased releases. That when you woo for phased releases. Come on. Phased releases means when you submit an app, you can choose if you want it to be phased over time so it doesn't hit your infrastructure all at once, and you can see how customers are responding to that update. So it's really a great feature for you to take advantage of. And there are a lot of things coming this year, but there is one that is incredibly gigantic. Խոսում են App Store-ի մասին, թե ինչպես կարող եք փոխել ձեր application-ների update-ները, ինչպես են դրանք ստուգվելու, ավելի հեշտ դնելու։ Գիտեմ, որ շատերն են բողոքում App Store-ից, որ դանդաղ են անում։ Եվ նոր App Store-ի դիզայն։ The App Store starts with a brand new tab called Today. Did you remember back the first time you started downloading apps? When you use the App Store, Apple Music design so much fun to go in every single day and discover the new apps that were appearing. I mean, that's an amazing Բայց որ ճիշտ ասեմ, ինձ դուր է գալի App Store-ի դիզայնը հիմնական հիմիկվա։ Չէ, իրականում իրենք մի քիչ ֆորմատը event-ի փոխել են, այն ժամանակ իրենք ընդհանուր էին տալիս, հետո մարան ֆունկցիաները, իսկ հիմա իրենք առանձին են խոսում, ինչը իմ կարծիքով սխալ է, որովհետև մենք այդ boom էֆեկտը չենք տենում։ Games, the biggest thing in the App Store has its own dedicated space now. So for all of us who love gaming and finding the best feature games of the day and seeing charts about gaming, this is now a place to go to experience all that's happening with games. And not only can we feature games, but for the first time, the App Store can feature in-app purchases as well. A big part of your business is now there in the App Store, so the next time Շատ լավ պլատֆորմ է, որպեսզի վճարես դու, որ քո խաղը հայտնվի customers այս can see them right in the App Store լավ and click վճարելու on them տեղ է։ and start the process to get them right away. And since games have their own tab, now apps have their own tab. This is everything that we love about apps besides games, with dedicated features and charts all there for customers to enjoy. And every app and every game, of course, has its own product. Ռեյտինգներն է փոխված հիմա, այսինքն կա ավելի པարզ է երևում այս խաղը, որ տեղում է, որ հորիզոնականում է, ինչ բաներ է ստացել, մրցանակներ, մարդկանց դուրս գալիս է թե ոչ, ավելի པարզ է երևում, էլի, որ մտնում եք application-ի հետ։ Այսինքն ավելի հեշտ է դարձել հասկանալը արժի ինչ-որ բան քաշել, թե չէ, որովհետև այն ժամանակ ոչ որ նկարից լոգոից մտածել շատ լավն է, ներբեռնել հասկանալ իրականում վատն է։ Եվ նա դեմո կլինի, տեսնենք ինչ է ցույց տալիս։ Խոսում ես հարցնում ես iPad ցույց են տալու թե չէ, իրականում տեսնենք հնարավոր է ցույց տալ։ Կարող է։ Բավականին երկար ենք արդեն 2 ժամից երևի ավել է, չէ։ The world premiere of Monument It's Valley gonna be 2 a is Sպասում. finally here. Մենք էլ iOS-ը։ Մենք էլ iOS-ը, հա։ Let's check it out by tapping on it. This Top opens the story. story view. Ու պատմություններով են արել, ավելի ճիշտ, ոնց որ նորություններով, ասենք, որ today եք մտնում, ինչ նորություններ կա այսօր App Store-ում։ Հետո հետաքրքիր է։
Ոնց որ նորությունների էջ I can լինի։ watch videos that Հա, show մի me what the հետաքրքիր է, gameplay is բայց like. օրինակ դες դու ինչ որ հետաքրքություններ ես ման գալի Here's a cool գալիս է quote from ընդհանուր, Dan Gray. I watched 2 չգիտեմ, games about ժողովուրդ what կիսվեք, inspired ձեր them. դուրը այս ամեն ինչը հենց հիմա գալիս է, թե չէ։ Share the story with a Որովհետև friend. կոնկրետ And իմ what's դուրը incredible չի is գալիս։ that we Ես can actually չեմ all զգում download this այն today, զգացմունքները, only from the ինչը App ես Store. զգացել եմ iOS 6-ից 7 տեղափոխվելու ժամանակահատվածում կամ ասենք 7-ից Let's see what չգիտեմ else is 10-րդ happening համակարգ, այդ չկա այդ էֆեկտը։ Խնդրում եմ դուք ասեք, ձեզ բավարարում է այս What ամեն we've ինչ got ցույց here. են տալի, թե Here's չէ, a how-to որովհետև guide about this իրականում app. մենք խոսում I ենք, use հա, this app all ինչ-որ the մի time. բան լավն է, Let's ինչ-որ check բանը it out. վատն է, բայց իրականում ձեր կարծիքն է ավելի This is կարևոր։ packed full of Ասում useful եմ, չէ, tips. չի գալիս, So չէ։ even if you have an app already, you Հա, still հա, might հələ learn տեսնեք Իմներ ինչ չի է գալիս։ ժողովուրդն ասում, like I բայց didn't know you could use ես it to արդեն make հասկացա ինչ է այս animated էջը, GIFs սա այդքան էլ or լավ չի։ Այս սկսեցի դուրս չգալ։ Նման ասում նորությունների Ասում էջի։ եմ, որ ճիշտը Samsung-ն է։ I just Wow. scroll back up and pull Չէ, down on ցավոք the սրտի card դա and I'm back նույնիսկ in այս պահին այդքան էլ ճիշտ է Every Samsung-ը day չի։ there's a new app of the day Եկեք սպասենք։ Samsung-ը առանձին 3 հատ App Store ունի, գիտեք, and չէ։ the daily Ինձ list. թվում է այս իվենտից These are հետո great because they're սա focused on a ամբողջ theme or a սոցիալական goal, կայքերում like կսկսվի meditation. ընդհանուր խոսալ, որ I've Apple-ը actually been trying խայտարակ some of ձևի these apps to get ներկայացավ ready այս for this, WWDC-ին իրականում։ Բացի It's totally կոնկրետ եթե working. խոսանք, բացի նոր iMac-ից If կոնկրետ I'm թազաբան busy in չենք this տեսել։ today, I can Մեկ էլ scroll այդ control down center-ը, and որ see մի քիչ stories from դզել են։ earlier in the week. So that's the Today tab. If I only want to see games, now I can go to the new Դա games բնականաբար tab. այդտեղ This is գրեցին huge. TikTok-ը գրեց, որ Let's check it out. հարցը մատուցման մեջ է, Up at the top, բնականաբար I can see համաձայն the եմ։ biggest Այս ամեն ինչը կարելի է or ավելի just what the game editors are ավելի playing this week. նոր կամ ավելի ինչ-որ Scroll down, հետաքրքիր I can watch մեթոդով the մատուցել, որպեսզի Yeah. մարդկանց հետաքրքիր լինի, And որովհետև it's not just մենք չգիտեմ, previews, անկեղծ it's իմ դուր also չի գալի, ես clips չեմ and ուզում իմ gameplay կարծիքը videos ինչ-որ by մեկի editors վրա too. թողեմ, բայց կոնկրետ քո If I կարծիք scroll down, ուզում I can see օբյեկտիվ charts կարծիք քո that դուր է only գալիս է թե feature չէ։ games. Կարելի է It's փորձել, really easy to see what the մի հատ most քաշել popular դստել games իրակ are ինչ է սա իրաց separate from ներկայացնում, apps. ինչքան է մեր ներվերին կազդի թե And չէ։ now I can browse by game categories Ինձ թվում է too. միջև չփորձես չես իմանա, This բայց page ինչ is որ just ցույց են packed տալիս, full of ինչպես դու ասացիր, recommendations. ներկայացումը կարևոր This է։ artsy game looks fun. Let's check it out. Առաջի I'm gonna հայացքը tap on միշտ the շատ կարևոր է։ icon and it opens up Ոնց որ թե a այդքան է շատ չի redesigned տես app page. It's գրավում։ more beautiful and more useful. I can watch more videos that show me how fun this is. And this badge at the top tells me it was named Editor's Choice. If I scroll down, I can see ratings and reviews. Ու ավելի for my գեղեցիկ content. է այդ ամեն ինչը, So I can ասենք, see what other այդ առումով որ customers think ասենք այս before making review-ները a choice. եւ այլն Like հասկանալի է։ this review. Ավելի It ոնց որ tells me this ստուգել են, game is դզել են great բաները, for killing time. բայց ընդհանուր առմամբ ինչքան է սա Curious potato օգտագործվող face. ու հաճելի, ասենք մի For all the 2-3 ամիս incredible օգտագործելով, apps on էլի։ this Կարող է list, մի հատ բան you վերցնես, tap դուրս գա այդ through պահին, the հետ app ասես չէ լավ, չեմ tab. Let's go օգտագործի, there. չէ։ Բայց It shares ինչքանով the same great կպահենք սա, design էլի ոնց որ as the մեծ։ Games tab, but with a focus just on apps. So that was just the first day on the new App Store. Now you can see why we're so excited to have a Ցույց beautiful չտվեցին new place updates edge-ը to ու share search-ը apps ցույց and games we չտվեցին։ love with you. Շատ That's you, ափսոս։ Phil. Ինձ թվում է ցույց կտան դեռ։ Thank you, Ann. Կամ երկրորդ So that's your տարբերակով իրենք first ուղղակի glimpse չեն of an թողել entirely նույնը new թողել app է store. հնարավոր։ We hope you love it. Հնարավոր է։ We hope customers Այդ love it. առաջի edge-ը, Visit ժողովուրդ ջան, every ինչպես ես single հասկացա, day to ոնց որ download your նորությունների incredible edge լինի, ոնց որ that's որ the մենք App հավաքել ենք Store. ձեզ համար Back 5 to հատ you, լավ Craig. application նկարների համար, հետո Ու ես նաև հավելեմ, որ Phil. այս WWDC-ն իրական կարևոր է, որովհետև Fantastic. So iPhone 8-ը ինչքան է լավը լինի, մեկը աշխատելու է հենց այս iOS-ով։ also core technologies. Իսկ Now, Metal iPhone-ի 2, հիմնական գեղեցկությունը ոչ թե իր տեսքն է կամ ցանոթ մատերիալները, այլ հենց iOS-ը, այսինքն ոնց է աշխատում համակարգը իրեն ներսում։ Իսկ այս համակարգը, չգիտեմ, չեմ ուզում շատ նեգատիվ խոսամ, մենք ինչ-որ բան բաց թողեցինք մաքսիմալ, հա, ինչ-որ բան բաց թողեցինք, ինչ բաց թողեցինք։ ինչ-որ մեքենայի նշան էր։ We use it on the iPad for palm rejection when you're writing with Apple Pencil. Machine learning հասկանալի Ինձ է։ թվում է CarPlay-ը բաց To թողեցինք։ extend your Հա, battery life. by ես predicting մտածում how եմ you գիտեմ want ինչ to էր use եղել your CarPlay, device. որ կարող եք հեռախոսը դնել And ձեր you see it throughout դաշբորդի վրա photos դառնա CarPlay։ with Ինձ թվում է դա պետք է ցույց memories տային։ and face recognition. Դա շատերն էին Well, now, խնդրում for դի։ all of you developers, we want to make powerful machine learning easy for you to incorporate in your apps. And we're doing it via Բայց մենք ոնց որ քո dark new mode-ը APIs. tens էլ չեն ցույց Starts տալի, Շատ թե լավ հələ է, ամեն ինչ հա։ գործել provides չի։ face Dark tracking, mode-ը շատ face էին detection, սպասում արդիկ։ landmarks, all of these core features we use inside of our apps. And a natural language API that provides capabilities like tokenization and named entity recognition. Now, these are all built on Core ML. Այս machine learning-ի պահը մի քիչ վտանգավոր է, որովհետև ինքը օգտագործում է ձեր processor-ը, որպեսզի ինչ որ գրեք, ինչ որ դուք ուղարկեք ձեր ինֆորմացիա ձեր iPhone-ին, ինքը դա սովորի ինչ որ ձեր, հետո դες պետք է օգտագործի ձեր համար, էլի։
Դա մտածում ես լավ է, երևի կօգնի, բայց չգիտեմ, շատ են կենտրոնանում էլի դրա վրա իրար։ Առանձին չիպ են դրա համար սարքել։ Really is incredible. You look at this benchmark, it's called Inception V3. It's a popular photo recognition benchmark. iPhone is 6 times faster than Google Pixel and the Samsung Image recognition օրինակ ինչի համար using Core ML. Image recognition per minute ասենք։ Ցույց են տալիս, որ Next, I'd like to turn նկարները to հասկանա։ AR. Now, Նկարը with սկարում multi-touch, հասկանում է մարդա թե չէ, դա երևի։ we've really changed the way that you interact with the world on the screen of your iPhone. AR And with the camera, we've allowed you to capture the world around you. But when you bring these things together, the results can actually AR-ը be ինձ quite հետաքրքիր է profound. շատ։ Now, it's called augmented Բայց reality, եթե լավ անեն։ and we have a new core technology called AR Kit to bring it to all of you. And I'd like to show it to you in a demo now. Ոնց որ դեմո են ցույց տալու։ So, we've all seen a lot of carefully edited Ինչ է vision ցույց տալու դա քիա videos on this կամերա։ topic Ինձ թվում է Microsoft-ի են HoloLens-ի but in պես this մի բան, հա։ case, I'd like to show you շատ something հնարավոր for է։ real. So, what we see here is an Օհո։ iPhone that's using its camera, but using computer vision, it's actually able to հասկանում է identify բարձրությունը, surfaces, հասկանում է such as this table. դիստանցիան I can actually հեռախոսից։ just add an object. This is a developer application, Շատ test սիրուն է։ application that you'll all be getting code for that allows you to do these things. Now, this is just a Նաև virtual նաև object մակերես հասկանում on ես։ this table. Now, Զգում ես ինչ հավեսը։ Այսինքն ինքը got some steam in there coming off the cup. կավորման Now, I can add other օբյեկտների objects to the scene, հասկանում, and these այսինքն things can մակերեսային actually ոնց interact. Let's add a lamp. դրված։ And I want you to watch when I turn the lamp on the dynamic shadows Սա here. դա քիք լիա լույսը տեսեք ազդում է And watch how the լուսավորության վրա shadow ձեր moves in սեղանի։ relationship to the light here. It's really pretty incredible. Շողքն է երևում։ Now, Ինչ որ I բանը can add կարաս additional ավելացնես, objects. հա, Let's add a base to ավելացված this scene. իրականության Isn't that just կողմեն incredible? You guys are շարժես։ actually in the shot here. Հավես կլինի, սա ասենք նկարների կամ Ես All in sense augmented reality. անալոգային So it gives you a little bit of an ծավալը idea բավական of the technology անդիպել եմ involved. App It's really pretty Store-ում։ incredible. App Store-ում կա, Now, ճիշտ ես։ how do we do it? Well, AR Kit provides Հավես կլինի, որ սա ինչ-որ խաղի մեջ visual լիներ։ motion tracking, and it uses Շատ all ու հավես of the կլներ, որ ես sensors, այսօր the ցույց camera տեն on your նորմալ device iOS to do this. 11-ից, որ Lines, planes, դիզայն տենային։ floors, Ես միշտ հիմա ինչ որ tables. հավատում եմ, It's որ able ինչ to որ բանը estimate կարա փոխվի։ ambient light, which helps Հավը։ us with the rendering and also helps with scale. You Ինձ don't have որպես to օգտատեր, ոչ hit թե the table որպես looking the size of a այսօր cup, not the որոշված size of an LifeTech-ի elephant. հաղորդավար, And օրինակի we համար provide հետաքրքիր է integration with տեսնել all ինչ kinds որ of մի third-party արժեք, frameworks to help you with your որը rendering. ինձ կդրտի, The որ ես իմ implementation iOS is 10 possible սարքեմ 11, because we're able մինչև to take հիմա advantage ես of այդ the չեմ awesome տեսել, եթե դու hardware in տեսել ես, iOS devices, the ասա camera, the մարդկանց հետ high-performance համոզիչ CPU գիտեմ։ and GPU, Ինչը։ and the Բայց ինձ motion թվում է մարդիկ ավելի sensors. շատ When you bring the իմ software հետ են together համաձայն, with քան these դու devices, համաձայն չես, որ we ես actually have ճիշտ եմ ասում, որ hundreds չարժի of iOS 10-ից iPhones 11 and iPads փոխադրվել that are going մենակ to be սրա capable Հա, of իհարկե, AR. վրազելու տեղը Ամենօրյա գանապես չունեք։ Make այս ամենը overnight օգտագործման ինչ որ AR բաներ kit չեն, էլի կարևորագույն, որ քեզ largest պետք է AR կամ ինչ որ platform in the գործողություն world. կարագացնի, որ դու ամենօր անես։ Իհարկե, սա ոչ մի իրենց բան չկա, որ վրազեք ու update անեք, ինչ որ բան, որ ստեղ կա, ձեր մոտ չկա, էլի ֆունկցիոնայի առումով։ Հա, AR-ը, ինչպես նշեց Հայկը, արդեն ծրագիր կա, այդ control center-ը պարզապես դիզայնի փոփոխություն է, ասենք էսթետիկայի, կարող եմ երկու ֆունկցիա ավել լինի, հա, բայց real բան, նոր It's բան։ really super awesome. But check this out. What you can do with Batman Lego. I mean, how fun is this? Right on the table, a Lego with a live Lego. Lego-ի խաղն And անելու you է can արի վրա։ explode the Lego like you could never do in the real world, pan around it, and interact with Batman right there. It's really awesome. And then Pokemon Go. Well, we've all seen it before, but check it out with AR Kit. The Pokemon is so Ասենք real. Niantic-ը It's արդեն right արեց there իր on the ground. As the Pokemon-ներով։ ball bounces, it Ասենք actually դա bounces խնդիր չի, էլի կոնկրետ right there in the real ծրագրային։ environment. It's AR like you've never seen it Չի before. մարդը չի կարող խաղա նորմալ Pokemon։ There's one of these that I think you just really need to see live. Now, Եվ ինչ որ AR-ից մեկը կա, որ կբացատրի մեզ ինչ որ երևի ավելորդ բան է։ Բավականին ձգել են We all know presentation-ը։ Peter Jackson for his incredible cinematic work on movies like the Lord of the Rings series, but he's now really excited about AR, and to show you what he has in the works. Peter Jackson-ի կամպանիան է բինգնատ է, սա մարդ չի։ Creative director Alistair Cool. կազմակերպությունը։ Alistair. Եվ ոնց որ ինչ եկել է մեզ ցույց տա։ Thanks, Ray.
We're really excited to share an exclusive sneak peek at something we've been working on. With the AR kit, you don't need any special equipment or tracking markers, it just works. Dan's here with me from Wing to AR, so let's take a look. Here we're using AR kit to detect the plane on the table, estimate its size, and lock our content onto the surface. Since this is augmented reality, you folks are all looking up to Microsoft-ի արդեն 2 տարի է ցույց են տալիս։ Խնդիրն է որ Microsoft-ը չի տենց հեշտ տալիս։ Ով դրա մասին կարող խոսա, բայց ոչ թե դու ավելի շատ փոխողությունը Apple-ի է։ Դու չպետք է վատ բան խոսաս Apple-ի մասին։ Մենք մեզ կարանք դա ցույց տալ։ Դու չպետք է Microsoft-ը ունածած կամ Samsung։ Հեյ, ես բան չեմ Apple-ի ստրուկչո չեմ։ Ուզում ասեմ, այս ամենը շատ լավ է, բայց կարևորը աշխատի, մարդկանց ձեռնը գնի։ Ու հենց որ սա Apple-ը դա արեց, mainstream-ացրեց։ Մարդիկ իրոք կօգտագործեն։ Եթե սա հիմա ռեալից խաղա կա, իրոք ես կգնամ ու update կանեմ հենց հիմա ու կարող եմ նույնիսկ գնեմ այս խաղը։ Ասենք հաստատ հավես է էսի։ Չէ՞։ Թե մենակ ինձ ա որ դուր գալիս։ Չգիտեմ։ Ես խաղային սիրահար չեմ։ Ես ավելի շատ սիրում եմ ստանալ ինչ-որ ֆունկցիաներ, ինչ-որ հնարավորություններ, որը ամենօրյա օգտագործման ժամանակ շատ հեշտ կլինի, էլի։ Հարմար կլինի։ Դրան եմ սպասում։ Դու խաղում ես ընդհանրապես iPhone-ով խաղում, հա։ Չէ, iPhone-ով չէ, iPhone-ով քիչ եմ խաղում, որովհետև հետաքրքիր խաղեր քիչ են։ Օրինակ այսպես եթե խաղ լինի, իհարկե կխաղամ։ Պատկերացնեք sense real time strategy խաղ, ասենք դնում եք սեղան ու քայլում եք կողքով, ձեր մարդուկներն եք դնում ու կռվում եք իրար հետ։ Մեկն է ուրիշ iPhone-ով է խաղում։ Ոնց որ դուք պահում եք ձեր iPhone-ի էկրան բանի, ձեր սեղանի վրա, որ ոչ մի բան չկա սեղանի վրա, բայց ձեր iPhone-ի մեջ երևում է խաղը։ Դաժե օրինակ շախմատ խաղալը sense հավես կլինի։ Ինչ որ մեկի հետ ով գտնվում է միլիոն կիլոմետր հեռու ձեզանից, էլի։ Չէ։ Ահա։ Chat ինչ ասում։ And the fact that AR kit Չատը շատ խառն է խոսում։ Հա, դու չգալի։ Չատը քննարկում է, որ մենք չաթանք 27 հոգի են նայում, որովհետև ընդհատվեց մեր էֆիրը։ The fact that AR kit enables hundreds of millions of people to do experiences like this. Ինչ ասեմ, ստացվեց։ Ես հələ բլավը երկու անտեն եմ։ Մենք ոնց որոշել ենք երկու հոգի էլ լինեն։ Դիտող մենք շարունակելու ենք։ Show must go on. Show must go on։ So what do you think? Որ լավ որ ես հələ երկու անտենա ունեմ։ Ամեն մեկը չի որ երկու անտենա ասենք պատահական տան է։ Թե մենք հիմա ընդհանրապես կգնայինք առանձին նայելու, չէ։ Լրիվ։ Չէ, իրականում հիմա ընդհանուր երևի ամփոփ են այս ամեն ինչ ասեցին։ Շո այսքանն էր։ Հայկ ջան, ասկի սա այս 11-ը էլ։ Չեն ցույց տալու ոչ մի բան։ Դու հասկանում ես, եթե նայենք այս տրամաբանությամբ, iPhone 8-ը ինչքան էլ տենց ուժեղ հեռախոս իրենք սարքեն, մեկ iOS 11 իր ներսը լինելու է հենց այս ինչ-որ ցույց տվեց։ Ես դաժե իմաստ չեմ գտնում վաղը բետա տարբերակներ բեռնել, հենց իմ դուքն դուրս եկավ, ինչը շատ մոտ կամ կվերջանա WWDC-ին կամ մնացած բանը։ iPad-ը iPad-ը մոռացել էի, լրիվ մոռացել էի։ Գոնե iPad-ը մեզ հետաքրքրի գոնե ինչ-որ գնամ խանութում գոնե նկարեմ մի վիդեո iPad magical piece of glass that transforms into anything you want. We've been pushing the boundaries. Ես iPad-ը շատ եմ օգտագործում ու իմ մոտ mini-ն է հիմնականում, mini 4-ը։ Դրանից առաջ եղել է mini 2-ը։ Ու որ ճիշտ ասեմ, iPad-ը նենց մեջտեղ բան է։ Ասենք որ պետք չի քեզ համակարգիչ, բայց լավ կլինի որ մեծ ինչ-որ երկար կյանք ունեցող մի հատ բան լինի։ Էկրան լինի։ Ոնց որ ես իրա տեղը գտել եմ կյանքում։ Մարկա իրա պետք չի։ Մարտիկա, օրինակ papaիս ահավոր պետք է, սա օրը ձեռնա։ When we first introduced iPad iPad Pro-ի մասին խոսա, it completely redefined what you can do with your iPad. Along with your incredible apps, it allowed our users to do really amazing things. From professional design and illustration to fashion. Ընդամենը համարը մի տարի անց ինչ iPad-ը դուսեն հանել են։ We're really Մի քիչ ավել։ Մի քիչ ավել, հա։ In your world today with iPad Pro. Դարյուկես։ Well, and as you know, there's two models to iPad Pro today. There's a 13-inch and a 9.7-inch. And the 9.7-inch is our most popular model.
Եվ հիմա իրանք կենտրոնանալու են փոքր iPad Pro-ի վրա։ Thin and light enough package allows you to take it with you everywhere you go. Well, today we're going to introduce an all-new Եվ իրաց ասելով իհարկե փոքրը ավելի պոպուլար, ավելի տարածված է, քանի որ գինն է հարմար ու ամեն մեկը հարմար չի մի հատ մեծ լապտոփ էկրան տանել բերել։ This is a new iPad Եվ Pro. նոր iPad Pro են ցույց տալու մեզ։ It's the first iPad Pro with a larger Ոնց որ դե 10.5 դիզայնը inch նույնն է։ Retina display. Now why 15 10.5 inch? 15 դիզայնի It's a lot iPad-ը։ larger. It's 20% larger than a 9.7 inch. But we are able to reduce the borders by nearly 40%, which allows us to fit it in this Եվ incredibly նույն compact չափի մեջ է, design բայց ավելի that լայն still display։ weighs just 1 pound. 20% ավելի լայն display։ Also allows us to do some other things. It's the perfect size to allow us to display a full-size on-screen. Նույն քաշնա ինչ որ սովորական iPad Air-ը կամ Pro-ն։ It's also the perfect size to allow us to have a full-size smart keyboard as well. Համաձայն եմ, այս առումով, որ նույն քաշնա 30 languages at launch, including Chinese, and for the very first time, a Japanese JIS keyboard. Now, iPad Pro has always had the best display. Իքսոսը գրելա, որ նկատեցիք հանդիսատեսների դեմքերը մի ցեք բան չասող հայացքով։ լրիվ, ճիշտ էլ ասում եմ։ Լրիվ համաձայն, ժողովուրդ։ Իրականում քանի որ քիչ մարդ է նայում, հանգիստ կարանք ասենք անկապություն են կոնկրետ ցույց տալիս։ Շատ Գիտես ոնց, դու ավելի շատ մի քիչ նենց պոզիտիվ մարդ ես, ավելի շատ ուզում ես գտնես լավը, քան թե վատը։ Ես մի քիչ ռեալիստ մարդ եմ, հասկանում եմ ես ռեալ չով կողքի մարդկանց ամերիկանում, հասկանում եմ, որ իմաստը փոխադրվելու, եթե պրինցիպ իրանք այդ չեն օգտագործում։ Ու երևի արդեն 20 րոպեից նույն բանի մասին եմ խոսում։ ու հələ որ ոչ մի նոր բան չասացին։ Հա, նոր իրականում այս 8-ի event-ը, երբ որ ցույց տվեցին այս 8-ը, ցավոք սրտի մենք չմտանք live stream մտածելով դες անփուկն է։ Մենք իրականում շատ մեծ խալ ենք, որովհետև այս 8-ի event-ը սկսած ոնց է, ասենք, հեռախոսը փոխվում, դառնում են unbox your phone-ի կոնցեպտը իջում ես, չէ՞։ Ոնց է, այդ սա իրենք խորը մտածված էին արել, շատ խոր, ու այս 8-ը երևի վերջին 5 տարվա մեջ միակ հեռախոսն է, որ ես բռնեցի ինձ ձեռք ու հասկացա, որ ես բռնում եմ ինչ-որ թազա, նոր մի բան, այսինքն տարբերվող մի բան։ Լավ, հիմա նայ, նոր iPad-ի էկրանը 120 Hz է։ Դա դες ինչ պլավնի ալնելու էկրանը, չես պատկերացնի, չես կտնա ոչ մի կտրտոց, թերթելուց։ Ինչի մենք հիմա տեսնում ենք ինչ որ կտրտոց։ Դե սենց չի երևա, բայց չէ, իրականում ըստ Apple-ի նոր iPhone 7-ի էկրանն է 25% ավելի վառ է, բայց գործնականում երբ որ 6S-ը ու 7-ը համեմատում ես 25%-ը չես տեսնի, իհարկե, եթե ռեալ Իմ վախը հենց դա որ ես 120 Hz-ն էլ մարդիկ իրականում չնկատեն, խոսում են Apple Pencil-ից։ Նոր Apple Pencil են սարքել ավելի ճշգրիտ, չնայած Apple Pencil-ի հետ խնդիր չունեմ, ես օգտագործել եմ շատ, խանութում մտել փորձել եմ։ Եվ ինչպես ասում եք, համեմատումը 24 Hz, 48 Hz եւ 120 Hz։ 120 Hz-ը դա պրոֆեսիոնալ գեյմինգ մարդիկ, ովքեր PC վրա խաղում են, բոլոր մոնիտորները 120 Hz է, որտեղ իրանք արդեն բան ունեն, հիվանդություն ունեն, չեն կարող նայեն նորմալ փոքր սովորական հին էկրաններ, սա գիտեմ էլի, այդպես խաղացող դրաման եմ ասում։ Նենց որ, պրինցիպի, եթե համատեք հին iPad-ի նորը, պտի տարբերություն լինի։ Բայց ես ավելի շատ ուրախ կլինեի, եթե իրոք edge-to-edge display աներ, ընդհանրապես bezel չլներ աչուձախից, այդի wow կասեին մարդիկ, համոզված եմ։ Իսկ մայ նոր iPhone-ը Դե պետք է լինեն արդեն։ Դե չլինեն Samsung-ը արդեն հաղթել է ուրեմն։ 12 core-ը, 12 միջուկային։ A10X Fusion-ը, բնականաբար իրանք նոր պրոցեսոր ցույց չեն տվել, այսինքն A10 iPhone 7-ի A10 Fusion պրոցեսորը ուղղակի մոդիֆիկացրել են, ու սա շատ խելոք թել է, որովհետև եթե իրանք ինչ նոր պրոցեսոր ցույց տան, արդեն բարձ կլներ թե iPhone 8-ում ինչ պրոցեսոր է։ Իհարկե։ Իրանք դա պետք չի ընդհանրապես։ Ու սրանց մենք կարող նաև հասկանանք, որ iPhone 8-ը հենց այս iPad-ից ավելի արագ, ավելի արդեն զգացվում է, այո։
they're delivering an industry-leading graphics performance that's Իրանք միշտ sense գրաֆիկ են ցույց տալիս, միշտ այդ վերջի պահը sense լավ լեն, չի ասի որ տենց շատ միշտ է տենց, բայց to demonstrate the real-world performance of the A10X and the new iPad Pro, I'd like to invite Ash Hewson of Serif to give you a demo of their new pro photo editing app called Affinity Photo. Serif, Thanks, George. So I'm thrilled today to be able to show you the iPad version of Affinity Photo. Հերթական նկար editing application-ը ցույց տալու մեզ, որը շատ փոքր քանակի մարդկանց կհետաքրքրի։ Which is simply unattainable on any other device. Ինչ ծանր անգլիական акցենտով է խոսում։ Movie poster. I've already set up a few layers. I've kind of got this great background, some stormy sky. I've got a turbulent sea and this ship. Whoa. Now the first thing Pirati you're using this is as you're kind of moving layers around, rotating them, or even sort of panning and zooming around your work. I'm seeing all of this now at 120 frames a second, so it just feels incredibly smooth. But when you come to edit layers, because of metal, we can achieve performance more than 4 times an i7 Գույնը նույնն են թողել։ desktop. Դրսից ոնց որ տարբերություն չկա դիզայնը iPad-ի, չես տարբերի, ոնց հասկանում I'm going to apply a 12 filter. And look, just with my finger, I can kind of push this Եկ around. ամփոփենք, Even just like flip միատ հասկանանք a wave right նոր over the iPad-ը side of the ship. ձեր It's a դուրը totally եկավ, new թե way չէ, to կարճ kind of interact նամակով with your ուղղակի designs. հասկանանք And կամ actually, ինչ-որ everything's հարցեր this fast. նոր Let's say iPad-ի I մասին wanted ինչ-որ to ստողացիք կամ set են this մարդիկով ship նոր են on եկել ինչ-որ fire, հարցեր for example. որ I've got this կարող եք firewall here. պատասխանել, I շատ can մեծ move this over հաճույքով the back of the ship. But պատասխանենք։ to make that look more realistic, Չէ՞ I need միք, to apply թե a դու game mode. Now, ցես normally game mode պատասխանես։ Չէ, ես լսում is էի, something that takes a lot of trial and error. But now look at this. I can just scrub down here. Ինչ And I ասում։ get an instant preview of all the Ես different ասում եմ, demos. So որ it makes it կա really, really ընդհանուր մի easy հատ to select the եզրահանգում, right որ demos մարդ կարա that I առնի want. նոր ապրանքի ժամանակ, Now, of եւ course, որ այդ everything I've done ապրանքը so ունի far, ինչ-որ I've done using ավելացված touch. But with արժեք, iPad որը Pro, չկա հին we have the ապրանքում։ best stylus իհարկե։ that's ever been made. Ու And we տամ can do քեզ some great հարց, stuff with այսինքն Apple այս ամեն Pencil ինչը too. միջև A հիմա really որ good մենք example տեսանք, of թե that ըստ is our ասում եք lighting եթե նոր filter. iPad-ը So here ինչ I choose ավելացած lighting, ցանց ես տեսնում, a bit bigger. And look, I can որը actually control որը now քեզ the կտրտի angle կամ այն and the մարդկանց tilt ովքեր of մեզ that նայում են light կամ ընդհանրապես using Apple մարդկանց Pencil. կտրտի There's գնել no latency նոր whatsoever. So it's a iPad-ը really կամ ոչ թե immersive հինը։ way to Դե work. եթե իրանք ուզում են մեզ վաճառեն Now, I նոր said at the iPad-ը, start I was creating իրանք պետք է a գոնե movie ցույց տային poster. In fact, iOS what I'm 11-ը actually նենց, doing is որ creating a մենք pirate մենք movie ուզենք poster. So now I need a լիներ pirate. դա ոնց որ And I've got հենց հիմա Captain Jack Sparrow here. մեր But հետ, at the moment, of course, ասենք he's on the iPad-ի մեջ, wrong բայց background. So what I need to do is cut him ելնելով որ out. And I'm 11-ը going to use այդքան some շատ տարբեր selection չէր, tools to do that. So ոնց to հասկացանք, start որտեղ with, I'm արդեն going to do, you see վերջացրեցինք how quick խոսալը։